Ապրիլի 23-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պատմական իրադարձություն տեղի ունեցավ։ Շուրջ 400 տարի անց հայ առաքելական եկեղեցին վերականգնեց սրբադասման կարգը և սրբադասվեցին հայոց մեծ եղեռնի նահատակները։ Մինչ այդ հայ եկեղեցին անփոփոխ տոնակատարում էր շուրջ 6 տասնյակ հայ սրբերի հիշատակը, որոնցից վերջինը Մովսես Տաթևացին էր։ Ինչու և ինչ սկզբունքներով սրբադասվեցին եղեռնի զոհերը, ինչու սրբադասումը կատարվեց հիմա և որն է սրբադասման խորհուրդը։ Այս հարցերի մասին թեմայի տաղավարում զրուցելու ենք Մայրաթորի միաբան Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի հետ։ Աստված օգնական սրբազան, ուրախ եմ, որ կրկին հյուրընկալվել եք։ Ինչ է սրբադասումը, երևի այդտեղից սկսենք, որովհետև անդադ քննարկվում է, և փորձենք սահմանել, հետո կանդրադառնանք արդեն։ Շատ կարճ կփորձեմ սահմանել։ Սրբադասումը չի նշանակում երբեք սրբացում, որովհետև շատ հաճախ մենք սխալ ընկալումն ունենք, ասելով, որ սրբացնում ենք սրան կամ նրան, այս անձին կամ այն անձին, այլ սրբադասումը նշանակում է ճանաչել, ընդունել և հրճակել հոգևոր սխրանքը այն անձանց, ովքեր առաջին ապրել են սրբակենցաղությամբ, երկրորդ նահատակության պսակն են կրել, երրորդ իրենց քարոշչությամբ Աստծո խոսքի ուղղափառ հավատքի քարոշչության բացառիկ կրողներն են եղել, և չորրորդ հրաշքներ են տեղ ունեցել թե իրենց կենդանության օրոք և թե իրենց մահվանից հետո։ Ուրեմն այս ծիրից ներս է, որ եկեղեցին ճանաչում, ընդունում և հրճակում է այդ անձանց հոգևոր սխրանքը, հերոսությունը, վկայվում են ժողովրդի կողմից, այդուհանդերձ բարձրագույն իմաստով սրբացնողը այդ անձանց Աստված ինքն է, անհատին կամ հավակականությանը։ Սրբադասումը եկեղեցու կենսագործունեության, հոգևոր ներքին կյանքի կենսագործունեության կարևոր եզրաշերտերից մեկն է։ Եվ եկեղեցու կենդանության նշանը։ Կենդանության նշանն է, որովհետև Սուրբ Հոգու առաջնորդությունն է կրում եկեղեցին, և ըստ էության եկեղեցու պտղաբերությունը արտահայտվում է իր անհատների, իր անդամների միջոցով, և եկեղեցին արտադրում է, պտղաբերում է իր սուրբերին, ընծայում է աշխարհին, և այդպիսով է եկեղեցին ապրում, ինչպես ասացիք, իր կենսագործունեության, իր կենդանության նշանն է, ապրող լինելու նշանն է։ Իսկ պարտադիր է 4 պայմանների բավարարումը։ 4 պայմանները միասին չեն, ոչ ամբողջությամբ չեն, այլ նրանցից որևէ մեկի առկայության դեպքում է տեղ ունենում, և այս պայմաններն էլ հենց այնպես չեն վերծված կամ որևէ մեկի կողմից ստեղծված չեն, արհեստականորեն դրված, ասելով, որ այս ստանդարտների մեջ, այս պայմանների մեջ պետք է մնաս, որպեսզի տեղի ունենա սրբադասումը։ Այլ դա պատմական փորձառություն, այն դեպքերը, այն պայմանները, ժամանակները, եղած իրողությունները և վկայությունների այդ հավաքումն են, որ եկեղեցու փորձառության մեջ են մտել և կարճ կերպով ասած ձևավորել են այս պայմանները։ Պետք է ասել, որ մեր եկեղեցին, կաթոլիկ եկեղեցին, ինչպես արևելի մյուս եկեղեցիներ և ուղղափառ եկեղեցիներ, ընդհանրապես կաթոլիկ եկեղեցու նմանողությամբ այդպես երկարատև գործընթաց չի ունեցել և չունի։ Ընթացակարգը բնականաբար տարբեր է եղել մեր եկեղեցում, և 3 ճանապարներով է եղել, որ սրբադասման ներկայացվել են։ Ուրեմն առաջին դա ժողովրդական ընդունելությունն է եղել, որ ժողովուրդ ինքը ուրեմն հրճակել է կամ վկայել է այդ անձի կամ անձանց մասին, և ապա տեղի եպիսկոպոսը հրճակել է նրա սրբությունը կամ սրբադասումը։ Երկրորդը, որ ուղղակիորեն տեղում այդ մակարդակի վրա թեմական կամ տեղական վիճակով ուրեմն եպիսկոպոսական քննությամբ տեղի ունեցել նորից սրբադասման և հետո արդեն ընդհանուր եկեղեցու կարգ են անցել և դարձել են տոնելի սուրբեր, և երրորդը հայրապետական թելադրանքով կամ կոնդակով կամ հրահանգով կամ ուղղակիորեն կարգադրության, որպեսի տոնացույցի մեջ մտնեն, ինչպես հենց վերջին սուրբի պարագան է, որ տոնացույցի մեջ չի մտել, այլ սուրբ պատարագի բարեխոսության այդ դիպտիխները, այդ հայցման սուրբերի բարեխոսության խնդրանքի այդ բաժնում ուղղակիորեն ներմուծվել է Սուրբ Մովսես Տաթևացին։ Մեր հոգևոր եկեղեցական կյանքում ինչ նշանակություն է ունեցել սրբադասումը, մինչ այս սրբադասումը։ Մենք երբ քննում ենք մեր պատմությունը, նայում ենք, թե ինչ ճանապարհով և ինչ կերպ են տեղ ունեցել սրբադասումները ընդհանրապես, տեսնում ենք, որ շատ երկար ժամանակներ, ընդմիջումներ կան։ Օրինակ,
Վարդանանց սուրբերը, թարգմանչած սուրբերը, մենք տեսնում ենք պատմության այդ զարգացման հոլովույթի մեջ, որ մոտ 5-600 տարի հետո են նրանք սրբադասվել ընդհանրապես, ներսը շնորհալին է կարգավորել, հետո տեսնում ենք հանկարծ ներսը շնորհալին ևս ավելացրած թարգմանչած սուրբերի շարքին, և մի տեսակ կարծես մեր եկեղեցին շատ զգուշավորություն է ունեցել, որ անպայմանորեն այն ընդունված ավանդության ընդհանրական եկեղեցու մեջ սրբադասելու այդ ուղղությունը չունենա, զգուշությամբ է վերաբերվել, երբեմն պատճառը, նամանդ եթե քու եկեղեցիները եւ այլն չեմ կարող ասել ինչն է պատճառը, ամեն դեպքում մեր եկեղեցում մեր եկեղեցում երևի թե բացառիկ նշանակության գործեր կատարած շատ մեծ հեղափոխիչ կարող եմ ասել գործեր կատարած անձին կամ հավակականություն հավանաբար պետք է լիներ, որպեսզի սրբադասվեր։ Եվ երբ նայում ենք անունները, ուղղակի դրանք ընտրված անուններ են, որոնց մենք բոլորս գիտենք, եւ գիտենք թե ինչ մեծ գործ են կատարել մեր սուրբերի կարգը, երբ նայում ենք։ Ուրեմն սա մեզ թելադրել է տալիս, եւ նույնիսկ տեսնում ենք անուններ, որոնք ենթադրելի էր, որ պետք է ընդգրկված լինեն սուրբերի շարքին, բայց չկան։ Օրինակ Հովհաննես իմաստասեր վարդապետը, որ արդեն իսկ իր կենդանության օրոք նրա մասին վկայություններ այնքան մեծ են, ուղղակի սուրբ վարդապետ են դիմում իրեն, եւ այլն, կամ Մխիթար Գոշը, որ հսկայական մեծ հեղինակություն ունի ամբողջ եկեղեցում, եւ այլն, եւ շատ ուրիշներ, եւ տեսնենք, որ իրենք սրբադասված չեն։ Մեզ համար հարց է, թե ինչու չեն, մենք չգիտեմ, ուղղակի չեմ կարող ասել, թե ինչ են բուն պատճառներ, այդուհանդերձ ես կարծում եմ, որ հայ եկեղեցին մեծ զգուշավորություն է դրսևորել, եւ հավանաբար երբեմն էլ չափազանցված զգուշավորություն, դրա համար էլ այդպես ժամանակ առ ժամանակ երկարատև ընդմիջումներ են տեղի ունեցել սրբադասման հետ կապված, մինչդեռ մյուս եկեղեցին դա բնական կենսագործունեություն է, այսպես արյունի նման դարձող մարմնի մեջ ամբողջ արյունի մեջ պտտվող կենթանություն պարգևող եւ կենթանություն ստացող մի օրգանական շարժումը ընդհանրապես, եւ մենք գիտենք, որ մինչեւ վերջերս ուղղափառ եկեղեցիները հենց վերջին դեպքերից հետո ղպտի եկեղեցին վարկենական, այսինքն մի քանի օրերի ընթացքին հրճակեց 21 հոգիների սրբադասումը, եւ որոնց նահատակեցին արմատական մահմեդականները։ Տարակարծությունների առիթ է տվել նաև այն հանգամանքը, թե անձը, անհատը կարող է սրբացվել, թե նաև մարդկանց խմբերը կարող են սրբադասվել, այս պարագայում հատկապես այդպես է։ Գիտեք, երկուսն էլ կան, թե անհատական, թե հավակական սրբադասման օրինակները եկեղեցում իր փորձառության մեջ, եւ եկեղեցին այլ կերպ չունի աշխարհի հետ հարաբերության, քան իր վարդապետական ընկալումը, իր վարդապետությունը, իր աստվածաբանությունը, իր խորհրդական կյանքը, հիմնված սուրբ գրքի եւ սրբազան ավանդության վրա, որից բխում են իր բոլոր գործողությունները։ Դրանք կարող է շատ հաճախ աշխարհի տրամաբանության մեջ հակառակություն առաջացնել, եւ երբեք էլ համապատասխան չլինեն աշխարհի մտածողության, այլ դեռ հակառակը լինեն աշխարհի դեմ, այսինքն աշխարհը, ես ի նկատի չունեմ երկրագունդը, այլ այդ հասկացողությունը, նյութական մտածողության հասկացողությունը։ Եվ այս պարագային, երբ նայում ենք մեր եկեղեցու սրբազան ավանդությունը, պատմական փորձառությունը, իր տոնացույցը, հայց մավուրքը, բոլոր առումներով, մենք տեսնում ենք թե հավակական եւ թե անհատական դեպքեր։ Հավակական հայկական կյանքում, ներհայկական կյանքում մեր հավակական սրբադասման մեծագույն օրինակները, օրինակ Վարդանանց 1036 վկաների սրբադասումը, որ 1036 հոգի սահմանված, ովքեր գնացին գիտակցված նահատակության հայրենիքի եւ ավատքի համար, նույնը Ղևոնդյանց քահանայիների պարագային, դարձյալ մի քանի հոգու անուններ են, որ մենք գիտենք, մնացածին չգիտենք, եւ ընդհանրական եկեղեցու փորձառությունից մենք անընդհատ ասել ենք Բեթխեհեմի մանուկների նահատակությունը, Սեբաստիայի 40 մանուկների նահատակությունը, Ստեփանոս քահանայի ժողովրդի սարգավակ, այսպես մեծ լայն ըմբռնումով այդ տոնի հիշատակությունը,
հնից եւ նորոց, հայտից եւ անհայտից, այս բոլոր սուրբերին, որոնք ոչ դեմք ունեն, ոչ թիվ ունեն, ոչ անունները գիտենք, եւ ուրեմն սա հավաքական փորձառությունը եկեղեցու կյանքում հստակ կերպով ներկա է, առկա է, եւ եկեղեցին չի զանազանում, դա համայնքային հավաքական նահատակություն է, թե անհատական տարբերություն չկա, բացարձակ չկա, դա եկեղեցու ամբողջական ընկալման արտահայտությունն է, անհատն էլ հավաքականության մեջ է, որ ինքնա դրսևորվում է ամբողջությամբ, եւ նույնն էլ հակառակը, այդ համայնքը կազմված է անհատներից, այդ հավաքականությունը, եւ հետեւաբար ոչ մի անպատահություն գոյություն չի ունեցել, քննարկվել է հարցը բազմակողմանի կերպով, բոլոր հարցադրումները կատարվել են, ձեզ իմիջիայլոց ասեմ, որ շատ առիթներով խոսել եմ այս մասին, բայց ասեմ, որ հրապարակում եղած բոլոր տեսակի հարցադրումները, բոլոր տեսակի, ներառյալ նաև այս հարցադրումը, սրբադասման հանձնախումբը հաշվի առել, նկատի ունեցել, քննարկել է եւ նույնիսկ մեծ քննարկումներ տեղի ունեցել այդ բոլոր հարցերի շուրջ եւ բնականաբար հանգել որոշակի եզրակացությունների։ Նաև կարևոր հարց է եւ հետաքրքիր կլինի հերոստատիտողին, ինչու խորհրդային շրջանում հնարավոր չէ լինել կամ անկախության առաջին շրջանում հնարավոր չդարձավ սրբադասումը։ Ինչպես հավանաբար պատմության նախախորհրդային շրջանը 400 տարվա ընդմիջումը կամ դրանից առաջել, այնպես էլ այդ ժամանակահատվածում պայմանները, պատմական ժամանակային պայմանները բոլորովին նպաստավոր չեն եղել։ Նայեք, հարցը արձարծվել է դեռ ամիջապես հետո ցեղասպանությունից 1920 թվականին, 20-ականներին արդեն, երբ նույնիսկ երբ Գևորգ 5-րդ Սուրենց հայրապետը հրճակեց ապրիլ 24-ը որպես ցեղասպանության զոհերի նահատակների հիշատակեր։ Մենք ապրիլ 24-ը օթից չենք նշում եւ չեր էլ նշվի, եթե Գևորգ 5-րդը այդ օրը չնշեր, չհրճակեր։ Հետո շարունակվել է այս ամբողջը Վազգեն Վեհապարի օրերին, հետո ավելի ուշ 80-ականների 60-ականներին, 72-ին, 80-ականների վերջերին անընդհատ խնդիրը արձարծվել եւ երկու ասպեկտով, երկու երեսով է դա եղել։ Առաջինը վերականգնելու սրբադասման կարգը եւ երկրորդը տեսնելու հնարավորություն ցեղասպանության նահատակների, ինչպես նաեւ կոմիտաս վարթապետի սրբադասելու հարցը եւ նույնիսկ ցեղասպանության նահատակներին երկու կողմով, երկու ձևով քննելի է եղել։ Առաջինը մեկ անունով, ինչպես Վարդանանց պարագային, ասենք կոմիտասի եւ մնացած նահատակների կամ ուղղակիորեն ցեղասպանության նահատակ Մարտիրոսների։ Այսինքն հարցը անընդհատ քննարկվել է անցնող դարաշրջանին։ Մենք չենք կարող 20-ամյակի կամ Հայաստանի անկախության այս վերջին շրջանին կամ առաջին շրջանին այդ հարցի մասին խոսել, որովհետեւ ժամանակները այնքան խառն ու դժվար էին, որ եւ կարողությունն էլ չունեինք ըստ էության, ներքին ռեսուրսն էլ չկար մարդկային այդ հարցերը արձարծելու, մտքերը պատրաստ չէին եւ սա մի բնական օրգանական զարգացած փուլ է եղել, որ հասել է իր եզրահանգմանը, իր վերջակետին այս փուլում, եւ բնականաբար 100-րդ տարելիցի նախաշեմին էլ լինելով եւ դրանից առաջ էլ իմտի ունենալով, որ դրանից առաջ էլ հարցը անընդհատ բարձրացվել եւ արձարծվել է, եւ մեր պատմության կարող եմ ասել ճակատագրական դեպքերից, եթե չասեմ դեպքն է, իրադարձությունն է ցեղասպանություն, երբ նա կարծես պատրեց երկու մասի բաժանեց մեր պատմությունը առաջ եւ հետո բաժանելով, ուրեմն բնական էր, որ անդրադարձ պիտի ուներ, բնական էր, որ մենք հարցադրումներ պիտի ունենայինք, բնական էր, որ նաև պատճառների մասին պիտի խոսեինք, բնական էր նաև, որ պիտի փնտրեինք նաև աստվածային ներկայությունը այս ամենի մեջ, որովհետև ցեղասպանությունը ինքնին չի ավարտվել, ցեղասպանությունը դեռ շարունակվում է, բայց ցեղասպանությունը նաև հաղթահարված հոգեբանության մեջ է այսօր, որովհետև ցեղասպանությունը այն մեծ կարծես աղետը լինելով հանդերձ ոչնչացումը չեղավ մեր ժողովրդի, այլ վերականգնման նաև իրողությունը գոյություն ունի, հարության իրողությունը, հույսի իրողությունը գոյություն ունի, այդուհանդերձ ուզում եմ ասել, որ այս մեծ իրադարձությունը մենք բնականաբար չենք կարող հանտարբեր անցնել կամ հարց տալ, կամ մեզ համար խորհրդարանական քննարկման նյութ չէ սա, որ օրենքով ընդունելի չընդունելի դարձնենք կամ այս պատճառով կամ այն պատճառով, եկեղեցին
տեսել է անհրաժեշտությունը, կարիքը, գնահատել է իր զավակների նահատակությունը, գիտակցված նահատակությունը, տեսել է նաև հոգեփոխության անհրաժեշտությունը այս ժողովրդի, որ զոհի վիճակից դուրս գան հաղթողի վիճակի հասնելու այդ հոգեփոխության կարիքն ու անհրաժեշտությունը, և բնականաբար կատարել է իր վարդապետությանը, աստվածաբանությանը, իր խորհրդական կյանքին հարիր, պատշաճ և նույնիսկ մի քիչ ուշացած քայլ, հրճակելով սրբադասումը մեր ցեղասպանության նահատակների, ովքեր նահատակվեցին Վասն Հայրենյաց և Վասն Հավատքի։ Ասեմ ձեզ, որ հենց այս վերջին արտահայտությունը մեր ամբողջ գիտակցական կյանքի, մեր գենետիկ հիշողության նաև արտահայտությունն է։ Հայ եկեղեցու համար սրբադասման մեծագույն, այսպես ամբողջացնող, այսպես հովանոց եղող, բոլորի վրա հովանի եղող այս արտահայտությունը շատ կարևոր առանցքային դեր ունի մեր մտածողության մեջ։ Այսինքն մեր պատմության հոլովույթում բոլոր ժամանակներում այս գաղափարը հիմքն է դարձել մեր ընդհանրապես գոյության և բնականաբար նաև սրբադասելու այն անձանց, ովքեր հավատքի և այրենիքի համար ուղղակիորեն բացառիկ զոհաբերություն են կատարել, նահատակվելով կամ ոչ նահատակվելով։ Եվ սա, կարող եմ ասել, մեր գիտակցության կամ մեր սրբադասման ընդհանրապես առանցքն է կազմել այդ արտահայտությունը հայրենիքի և հավատքի համար, հայրենիք, որ նաև աստվածատուրը, մեր ժառանգությունը, և հավատքը, որը սրբացնում է մեր ամեն ինչը, մեր կյանքը և մեր գործունեությունը։ Եվ նաև այստեղ իհարկե խնդիր է առաջանում, որ սրբադասման այս կարգը, ընթացքը, ընդհանրապես քննադատողները ասում էին, որ գուցե սրանով Վասն Հավատի զովողները, նահատակները գուցե սա մի փոքր հակասում է ցեղասպանության գաղափարին, այսինքն հայ լինելու պատճառով նահատակված լինելու։ Մենք անհեթեթության և աբսուրդի հասնող շատ խոսքեր ենք լսել։ Այսօրվա մեր շատ հերոսներ, չակերտավոր ասած, ովքեր դատավորի պատմությանն են հակել և փորձում են նաև արհեստականորեն հոգին բաժանել մարմնից, ասելով, որ հայ այլ բան է, քրիստոնյան այլ բան է, մեր պատմությունը դրա մասին այլ կերպ է խոսել, մենք անկախ նրանից, թե ինչ ենք ուզում ասել, ինչպես ենք ուզում ասել, երբ ենք ուզում ասել, բացարձակ և ում համար ենք ուզում ասել, դա էլ ուրիշ հարց, բացարձակ նշանակություն չունի, մեր պատմության վկայությունը այլ է, մեր պատմական անցած ճանապարհի փորձառությունը այլ է, քրիստոնեությունը խառնված է ժողովրդի կյանքին, անկախ նրանից կենցաղավարության մեջ խորությամբ արտահայտված, երբեմն մակերեսային դրսևորումներ ունեցել, հավատքի արծարծումը մշտապես առկա եղել է ժողովրդի կյանքում, դեև հենց դրա պատճառով էլ առաջին իսկ ըմբոստությունը ցեղասպանությունից հետո եղավ Աստծո նկատմամբ, մարդիկ հարցնում էին, ինչու սա տեղի ունեցավ, ինչու Աստված լուր է իր, ինչու չէ իր բռնում ոչրագործների ձեռքը, սա հավատքի դրսևորում էր կամ հավատքի դրսևորում չէր, նույնիսկ Աստծո դեմ ըմբոստացումը դա հավատքի դրսևորում է, վերականգնման, վերընձյուղման ամբողջ պատմությունը հավատքի դրսևորում է մեր ժողովրդ ցեղասպանությունից հետո, բայց ես գամ նահատակության մասին խոսելով, հստակը պատկերը, նրանք, ովքեր ուրանում էին, դառնում էին մահմեդականներ, նրանց կյանքը խնայվում էր, հայը կամ քրիստոնյան նույն գյավուրի հասկացողությունն ունեին թշնամու մոտ, և մենք այսօր այդ կոնցեպտը, այդ հասկացողությունը քննարկելիս նախ և առաջ պետք է թշնամու աչքերով դիտենք, այսինքն թշնամին ինչպես է վերաբերվել, թշնամին արդյոք զանազանությունը դրել հայի քրիստոնյայի միջև, թե իր համար միևնույն է եղել իր կոտորելը, հիմա այսպես խոհափիլիսոփայական վերլուծություն անելու դրա մասին չեմ կարծում, որ ճիշտ է, որովհետև մենք ըստ էության, ինչպես ասացի, հոգին և մարմինը տարանջատում ենք և բաժանում ենք իրարից, և ես ուղղակիորեն պետք է ասեմ, որ հավատքի նահատակություն էր և նաև հայրենիքի գիտակցված նահատակություն, այո, իր ամբողջության մեջ դա քաղաքական դրսևորում էր, եթե այդպես վերցնենք, ծրագրված պետական ծրագրով հստակ քաղաքականությամբ իրագործված ոչրագործություն և անցագործություն էր, բայց որ կրոնական տարը կար, մշակութային տարը կար,
Բոլոր մյուս եզրաշերտերը գոյություն ունեին ընդհանրապես կյանքի։ Եվ այդ բոլոր շերտերը շատ դժվար է զատել միմյանց։ Ոչ մի կարող դա զանազանել։ Ով կարող է ասել, որ ուրացած կամ հավատքը փոխած հային այլևս քրիստոնյա կամ հայ էին ընկալում։ Բացարձակ, այլևս նա քուրդեր կամ թուրքեր ընկալվում եւ վերջ։ Որևէ հարց չկար այնտեղ դրված։ Եվ տարանջատելը հնարավոր չէ։ Քիչ առաջ էի ասում, որ մեզ համար մեր կյանքի գոյությունը, պայքարը, մեր ապրումը, մեր ամբողջ գիտակցությունը հիմնված է եղել երկու կարևոր արժեքների վրա՝ հավատքի եւ հայրենիքի, հավատքի եւ ժառանգության։ Ուրիշ բան չկա մեր պատմության թելը ուրիշ կերպ չի զարգացել։ Ուրիշ հարց, որ այսօր, ինչպես ասացի, կախում ունի, թե մարդիկ այդ հարցադրումը կատարելուց ում համար են կատարում, որ տերերի համար են կատարում, իրենց ժողովրդի, թե այլ տերերի, որոնք կարող են թելադրել, որպես այդ հարցադրումները կատարում, բայց դրանից վնաս չկա, այլ այդ հարցադրումից ավելի զուլալվում է մեր կյանքը, զտվում է մեր կյանքը, բնականաբար ավելի մտածելու տեղիք է տալիս, ավելի ձևակերպումների ճշգրտումներ կատարելու տեղիք է տալիս, եւ ի վերջո ավելի ճշմարտությունը պարզելու։ Եվ ես կարծում եմ, որ այսօր ինչ որ տեղի ունեցավ մեր կյանքում սրբադասման միջոցով, դա մեծագույն իրադարձությունը 400 տարվա մեր պատմության մեջ, կարող եմ ասել Հայաստանի անկախությունից հետո, Արցախի ազատագրումից հետո, մեծագույն իրադարձություններ, որ լցնում է մեր կյանքը, միայն թե մենք կարողանանք հոգեփոխությամբ, խորը գիտակցությամբ, ճիշտ ըմբռնելով, ճիշտ գնահատելով, աղոթքով, երկյուղացությամբ, սովորութենականացած վիճակից դուրս գալով, մի այլ հոգեվիճակով դիմավորած լինել դա եւ կարողանալ դրա մեջ ապրել, այսինքն դա դարձնել նաեւ կենսաֆիլիսոփայություն։ Գալով բուն առողության, ինչպես տեղ ունեցա, որովհետեւ 400 տարի չէր եղել, մատենագրական աղբյուրներում մենք ունենք կարգ նկարագրված։ Կարգ գոյություն չուներ, այլ սրբադասման անձնախումբը անընդհատ ուսումնասիրություն, հետազոտություններ է կատարել եւ ի վերջո որոշակի կարգ մշակվեց, որովհետեւ ընդհանրապես քիչ առաջ ասեցի, կամ ժողովուրդն է հրճակել սրբադասումը, կամ տեղի եպիսկոպոսը, կամ հայրապետը, եւ այդպիսի հատուկ մշակված կարգ գոյություն չունի։ Սա այդ իմաստով նաեւ աննախադեպ է, սա եւ նոր իրականությունը հաստատվում, նոր փորձառությունը հաստատվում, հատուկ կարգ էր մշակված, որով էլ կատարվեց սրբադասումը, եւ հատուկ բանաձև էլ մշակված էր, հրճակման, սրբոց հրճակման բանաձև, որը դարձյալ մեզ չի հանդիպել ուսումնասիրության ընթացքին, հավանաբար կա ինչ որ կերպով, բայց մարդկայինորեն մեզ հասանելի չի եղել։ Ինքնին ամբողջ երևույթը աննախադեպ էր եւ նոր երևույթ էր, եւ հիմնադրությունն է մեր նոր հոգեվոր ջրտուքի եւ հոգեվոր կենսագործունեության։ Մեր ժողովուրդը պատրաստ է նահատակներին, ամբողջությունը նահատակների հետ ընդունել որպես բարեխոսներ, ինչպես սրբերին ընդհանրապես ընդունում են ըստ ձեզ։ Ես կարծում եմ ժամանակների պարզապես մոտությունը եւ նաեւ այն ձևավորված մտածողությունը հոգեհանգստի միջոցով, այդ սուքի միջոցով, ինչ որ իմաստով ազդել են մեր մտքի վրա եւ մեր մտածողության վրա, բայց ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքին շատ սիրով կընդունի ժողովուրդը, այն իմաստով, որ բոլորիս հետ այս կամ այն ձևով առնչված են, եւ արդեն իսկ ժողովրդի մտքի մեջ այդ նահատակությունը ցեղասպանության մեր զոհերը բարձրագույն աստիճանի վրա են դրված։ Եվ ես չեմ կարծում, որ մի հայ գոյություն ունի, որ այդ կերպով չեր ընկալում նույնիսկ, առանց նույնիսկ դրա մասին խոսելու, այդ սրբության հավասար բարձրագույն աստիճանի վրա են մեր նահատակը բոլորի համար։ Մեր ունեցած թե ավակական, թե անատական բոլոր տարաձայնությունները ապրիլի 24-ին կարծես թե լուծվում էին։ Եվ բոլորը այդ խոնարհումի հարգանքի զգացողության մեջ են ապրում, ցեղասպանության նահատակների այդ ամբողջ զգացողության շուրջ, կարծես թե հայությունը նույն արյունով միավորված մի ամբողջական միավորը լիներ, եւ ժողովուրդը եւ ազգը լինի, եւ ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքին, եթե այսօր էլ պատրաստ չլինի, եւ պատրաստ է կարծում եմ, բայց այդուհանդերձ ավելի կխորանա, ավելի սիրելի կդառնա, որպես արդեն հոգեփոխված գաղափար, հայցելու բարեխոսությունը մեր
մեր ցեղասպանության սուրբ նահատակների։ Այսինքն կարելի է այս 100-ամյակը սրբադասումը դիտել որպես այդպես սահմանաբաժան, սքի, ողբի եւ արդեն։ Հա, միան նշանակ, ես բարեխոսության միջով։ Անընդհատ դրա մասին ասում եմ, որ սա կարող է լինել մեծագույն հոգեփոխության առիթ, նախ մեր ներքին կյանքը զորացնելու, մեր պետական կյանքը զորացնելու, մեր սփյուռքը զորացնելու, ավելի հոգեփոխված վիճակով այդ զոհի հոգեբանությունից դուրս գալու եւ դառնալու հաղթողի գիտակցությամբ ապրողներ, զգացմունքայնությունից ազատագրվելու եւ դառնելու ուղղակիորեն ռազմավարություն մշակող եւ այդ ռազմավարության եւ այդ քաղաքականության մեջ կամ միջոցով ապրող ժողովուրդ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ եւ շնորհավոր բոլորիս։ Հուսով եմ, որ ձեր հորդորները եւ այս խորհուրդների բացատրությունը հասանելի կլինեն եւ մարդիկ այլ կերպ կդիտեն արդեն։ Առաջ Աստված։ Մայր աթոռի հայեցակարգային գրասենյակի ղեկավար Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի հետ խոսում ենք արդեն տեղ ունեցած սրբադասման կարգի եւ արարողության խորհրդաբանության մասին։ Ցտեսություն։